Միջերկրական ծովի արևելյան մասում գտնվող Կիպրոսը կղզի պետություն է, որը վերջին շրջանում հայերի կողմից սիրված պետություններից մեկն է դարձել։ Այս տարի շատերն արդեն իսկ հասցրեցին իրենց հանգիստը անցկացնել հենց այնտեղ, և դրական կարծիքները իհարկե գերակշռում են։ Արմնուրեմը հետաքրքրվել է և առանձնացրել է Երևան, Կիպրոս, Թրիչքի ավիատոմսերի արժեքը։ Եվ այսպես, կիրակի օրը սեպտեմբերի 22-ին Ֆլեյվայ ավիաընկերությունը 2 ժամ 10 րոպե Թրիչքի համար առաջարկում է 59,600 դրամ արժողությամբ ավիատոմս, Վիզեյորում 2 ժամ 40 րոպե ուղիղ թռիչքն արժե 66,150 դրամ, նույն ավիաընկերությունը 23 ժամ ոչ ուղիղ թռիչքի համար պահանջում է 102,960 դրամ։ Հաջորդ օրը սեպտեմբերի 23-ին ավիատոմսերի արժեքն ավելի մաչելի է համեմատած նախորդ օրվան։ Ֆլեյվան ավիաընկերությունում կրկին 2 ժամ 10 րոպե ուղիղ թռիչքը արժե 56,530 դրամ, Վիզեյորում 2 ժամ 35 րոպե թռիչքի արժեքը 56,900 դրամ։ Սեպտեմբերի 24-ին TKCM-ում 23 ժամ ոչ ուղիղ թռիչքի արժեքը 80,930 դրամ է, 2 ժամ 10 րոպե ուղիղ թռիչքը Fly One ավիաընկերությունում 59,090 դրամ է։ Չորեքշաբթի սեպտեմբերի 25-ին Վիզեյորում 2 ժամ 35 րոպե ուղիղ թռիչքը 50,700 դրամ է, Fly One-ում 2 ժամ 10 րոպե թռիչքը 66,200 դրամ։ Նույն գների մեջ է տատանվում սեպտեմբերի 26-ից մինչև սեպտեմբերի 30-ը։